Բարև սիրելի հայրենակից։ Շնորհակալ եմ, որ հետաքրքրված ես Learning Mission-ի գործունեությամբ։ Ես Ռուբեն Գարգալոյանն եմ, Learning Mission բարեգործական կազմակերպության համահիմնադիրը։ Համոզված եմ ունեք բազմաթիվ հարցեր. Ինչի Learning Mission? Որն է Learning Mission-ի յուրահատկությունը? Ինչով է Learning Mission-ը նպաստում Հայաստանում կրթության զարգացմանը։ Ես կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ 2021 թվականին մենք այցելեցինք բազմաթիվ հիվանդանոցներ, ծանոթանալով մեր ապագա ուսանողների հետ, հարցնելով իրենց միմյանց մեկ հարց. Արդյոք ուզում են սովորեն ծրագրավորում եւ անգլերեն։ Եվ ստանալով դրական պատասխան մենք ընդգրկում էինք իրենց մեր ծրագրի մեջ, այն ինչ որ մենք անում ենք առ այսօր։ Եվ մի քանի ամիս անց ձևավորվեց Learning Mission-ի կրթական համայնքը։ Ահա մեր Learning Mission-ի կրթական համայնքը, որ մեր ուսանողները անվանում են Learning Mission-ի ընտանիք։ Այս նկարը արվել է ձևավորումից, Learning Mission-ի ձևավորումից մի քանի ամիս հետո։ Այս պահին մեր համայնքը 168 ուսանող ունի, որոնցից 35-ը աշխատում են Հայաստանում գտնվող առաջատար ՏՏ կազմակերպություններում։ 7 ուսանող որոշեցին դասավանդել իրենց հետնորդներին եւ այս պահին վարում են ծրագրավորման դասարաններ։ Մենք աշխատենք 50-ից ավելի համակարգիչ։ Մեր ուսանողներից 5-ը որոշել են այցելել բարձրագույն ուսումնական հաստատություններ, հասկանալով կրթության կարևորությունը։ Ահա մեր քարտեզը։ Այստեղ դուք տեսնում եք, որտեղ են բնակվում Learning Mission-ի ուսանողները։ Բոլոր ուսանողները կարող են առցանց շփվել առաջատար ՏՏ եւ անգլերենի մասնագետների հետ, որոնք գտնվում են Ամերիկայում եւ Հայաստանում։ Ամեն ամիս մենք անցկացնում ենք ծրագրից դուրս դասախոսություններ, ծանոթացնելով մեր ուսանողներին հայ եւ համաշխարհային արվեստի հետ։ Նաև մեր ուսանողները ծանոթանում են առաջատար ՏՏ մասնագետների հետ, օրինակ ովքեր աշխատում են Apple-ում, Google-ում, տալով իրենց հարցեր եւ ծանոթանալով այս աշխարհահռչակ կազմակերպությունների հետ։ Պարբերաբար ուսանողների հետ միասին այցելում ենք տարբեր մասնագիտական միջոցառումներին, ծանոթացնելով իրենց ՏՏ կազմակերպությունների գործունեության։ Մեր ուսանողները այցելել են Siemens, Synopsis եւ մի շարք ուրիշ կազմակերպություններ Հայաստանում։ Նաև անցկացնում ենք հայագիտության դասեր եւ այլն։ Մեր կազմակերպությունը իր հաջողությունների շնորհիվ ձեռք է բերել մեծ համբավ եւ ճանաչում։ Շատերը ուզում են միանալ մեր ծրագրին, սակայն մենք ունենք ձեր աջակցության մեծ կարիքը, որպեսզի կարողանանք ընդլայնել ծրագիրը եւ շարունակել մեր գործունեությունը։ Հիմնվելով տասնյակ ինստրուկտորների եւ ադմինիստրատիվ աշխատակիցների կրտնաջին աշխատանքի վրա, ես ասեմ, որ մեր գործը ստացվում է։ Մենք շատ մեծ կարիք ունենք ձեր աջակցության։ Խնդրում եմ, համալրեք մեր ընտանիքը, աջակցեք մեզ, եւ ես համոզված եմ, մենք ավելի մեծ հաջողության կհասնենք։ Շատ շնորհակալ եմ եւ ցտեսություն։